Pirlus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Միրոպե ես Նարեկին որպես լրագրող շատ եմ սիրում, ասա Նարեկ ջան։ Քեզ էլ եմ շատ սիրում։ Այդ է բավական լավ։ Չեմ ուզում ոչ մեկի տիրականում սիրեմ, զուտ էթիկայից ելնելով, բայց եկեք խոսակցությունը փոխենք։ Խաղության պայմանագրում բացակայում է համել գերիների հարցը։ Այդ դեպքում ինչպես է պատկերացնում նրանց վերադարձը հայրենիք, ինչպես է կազմակերպվում։ Տեսեք, խաղության պայմանագիրը իրենից չպետք է ենթադրի գերիների հարցի քննարկում։ Գերիների հարցը քննարկվում է բոլոր ֆորմատներում, այսինքն յուրաքանչյուր ըմպարագայում, երբ որ մենք ինչ-որ շփում ենք ունենում, դա առաջին, նախապայման չասեմ, բայց առաջին քննարկվող թեմաներից մեկն է։ Երկրորդը՝ գերիների վերաբերյալ կա Ադրբեջանի նախագահի արդեն իսկ ստորագրություն 9 նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ գերիների եւ այլ պահվող անձանց վերաբերյալ։ Եվ կրկնում եմ, մնացած բոլոր փաստաթղթերի մեջ նույնպես բոլոր խոսակցությունների մեջ դա նույնպես քննարկվում է, եւ առաջնային հարցերից մեկն է։ Դուք գիտեք, հիմա այս պայդրությամբ հաստատված կա 23 գերի, որոնցից 11-ը, եթե չեմ սխալվում, ռազմաքաղաքական ղեկավարն են, եւ մնացածը արդեն տարբեր ժամանակահատվածներում ընդունված այդ բանն է, վերցված այդ մարտիկ են, եւ այդ հարցը անընդհատ քննարկվում է, բայց շատ բացասական էր են դրսևորում Ադրբեջանը, եւ կարելի ասել, որ նույնիսկ ես իմ Ադրբեջանի գործընկերոջ հետ հանդիպման ժամանակ այս հարցը բարձրացրել եմ, եւ համարում եմ, որ եթե ադրբեջանական կողմը ուզում է, որ պարլամենտական մակարդակում այն խոսակցությունը, որը որ մենք սկսել ենք, արդյունավետ լինի, իրանք պետք է պարլամենտով, իրենց միլի միջլիսով որևիցե ձևով միջնորդեն, եւ այդ պարլամենտական հարթակով մենք կարողանանք մեր գերիներին հնարավորինս արագ հետ բերենք։ Միրոպե, վայ մականան կյանքներս ուտել եմ։ Մեծ պարտության պայմանագրի հնարավոր է, եթե գերիներ կան, այսինքն մեկը մյուսին չի հակասում։ Դե հարգելիս, հիմա տեսեք, նախ ով ասեց, որ դուրս ենք բերում կամ ներս ենք բերում։ Ես ասի, այս պահին մաս չի կազմում, բայց խաղացման պայմանագիրը գիտեք, որ վերջնական չի, որովհետև այն ստորագրված չի, եւ նույնիսկ հակառակ կողմը ասում է 80%-ով է քննարկված, եւ ես որևիցե բացարձակ բան չեմ ասել։ Կարող է խաղացման պայմանագրի մեջ վաղը եւս 2 կետ ավելանա։ Իսկ ով ասեց, որ չկա։ Ես ասում եմ, որ ավարտին հասցրված չէ։ Հա, ես կրկնում եմ, այդ հարցը ամենաառաջնային հարցերից մեկն է։ Ասեմ ավելին, կա կոնկրետ գերի, որի հարցով ես շատ ավելի համառ ձևով զբաղվում եմ, եւ կարելի ասել, հա, Սուջանի մասով շատ ավելի համառ ձևով, որտեղ ինքը ոչ զինվորական է, ոչ որևիցե ձևով կարող է այլ բանի մեջ մեղադրվել, կոնկրետ իր հարցով ես կարելի ասել անձնապես եմ զբաղվում եւ փորձում եմ ինչ-որ բան։ Մի խոսքով, այդ պրոցեսը, որի մասին խոսելը, կարծում եմ, օգուտ չի բերի պրոցեսին։ Հիմա դրա համար դուք ինչ-որ հարցեր եք տալիս, ես ստիպված բաներ կա չեմ պատասխան, որպեսզի չվնասեմ այդ պրոցեսին։ Եկեք հասկանալով մոտենանք։ Միրոպե Մակարյան Վայնա, միրոպե։ Նոյեմբերի, շնորհակալություն։ Նոյեմբերի 9-ի փաստաթղթի հետ կապված։ Հա, Ադրբեջանը բարբերաբար երևի հիմա իրեն ակտիվորեն բարձրացնում է Զանգեզուրի միջանցքի հարցը, որի մասով դուք Հայաստանի իշխանությունը համառորեն են ասում, որ միջանցքային տրամաբանության որևէ ճանապարհ չի տրվելու, եւ դա լինել է մեր սուվերեն վերահսկողության ներքո, ճիշտ եմ, չէ՞, հիշում ձեր ասածը։ Բայց մի բան, ես կարծում եմ, հիմա Ադրբեջանի իշխանությունները, ես տեսնում եմ, որ այդ հարցը չեն բարձրացնում, հակառակ իրենք ասում են, որ իրենք Իրանով կգնան կգան, որինի պատասխան Հայաստանի իշխանությունը ասում է, նույն պայմաններով, որով դուք Իրանով եք ուզում գնաք, մենք նույնպես պատրաստ ենք ձեզ ճանապարհ տրամադրենք, եւ կարծում եմ այդ հարցը այլևս հիմա արդիական չէ։ Ամեն դեպքում հարցը ամբողջական ավարտեմ։ Հիմա նույնիսկ ցանկացած պարագայում, երբ որ Ադրբեջանը դա պնդի, Հայաստանի իշխանությունը ինչու չի բարձրացնում այդ դեպքում նոյեմբերի 9-ի պայմանագրի նախորդ 3-րդ կետերի կատարումը, դա 9-րդ կետեր զանգում։ Բայց եթե ասեմ, դու մի քիչ ուշ եկար, ես դրա մասին չեմ երկար։ Ես շատ երկար, Մակարյան ջան։ Ինչի մասին ես շատ եմ, Էդմո Մարուկյանը վերջերս հաճախ խոսում։ Նախ դու պետք է նայես իմ պատասխաններ, ես շատ երկար դրա մասին խոսել եմ, էլի միասին։ Հա, դուք պետք է նահեք, եւ ես շատ երկար դրա մասին խոսեմ, շնորհակալություն։ Թե ասում եք Արցախի հետ կապված Շահրամանյանի վրա։ Չէ, մենակ Շահրամանյանի վրա չէ։ Հա,
Հա, բայց ասում եք, որ նա է ծառման պայմանագիրը ստորագրել, եւ ինքը այս վերջերս Եռաբլում հայտարարել է, որ ամբողջ լուծարման այդ դրամանագրի քննարկումը իրականացվել է Փաշինյանի հետ, այսինքն իշխանությունները Հայաստանի տեղյակ են եղել եւ ես քեզ տեղյակ եմ բամ, հիմա ես հարցակվելու եմ քո վրա։ Այսինքն ստացվում է, որ դու դրա հետ համաձայն ես։ Չէ, չի ստացվում։ Ինչ աշխում տեղը, ասենք մի ժամ առաջ զանգել կամ երկու ժամ առաջ զանգել, ասել, գիտես ինչ, մենք սենց այս կազմով քննարկել ենք, այս որոշումն են կայացրել։ Ընդունել է գիտությունը։ Այդպես մեզ պայմանական կա, մի քանի ժամ առաջ ա եղել, կամ մի ժամ 47 կամ 48 րոպե առաջ ա եղել, բայց մենք այդ քննարկումներին չենք մասնակցել։ Նկարը կա այդ օվը, մի րոպե, այդ մի մեկոր չի տվել։ Այդ քննարկումների նկարը կա, ով է քննարկի, ով է պատասխանատու։ Այսինքն հենց մնում են մեզ չզանգեին, ասեն, որ գիտեք ինչ sense թուղթ ենք ստորագրում, շնորհակալ եմ։ Ես չգիտեմ իրանց որ առիթ լինի, հարցրեք։ Որտեվ պատերազմը պարտվեցինք, ինչու պատերազմը պարտվեցինք, որովհետև սխալ ձևով տրամաբանությամբ էինք պետություն եւ բանակ կառուցում, ինչու ենք տենց անում, որտեվ մեր իշխանավորները ուզում էին գողանային եւ թալանային բանակը եւ Հայաստանի Հանրապետությունը, եւ հիմա անգած ամբողջ երկրով մեկ Ռուսաստանով, Ամերիկայով միլիարդավոր դոլարների գույքերն ենք փորձում հետ բերենք եւ մցնենք հայկական բյուջե։ Այդ որ նայում եք, որ Ամերիկայում սրա դղյակը մի քանի միլիոնով, նրա դղյակը այսին ներողություն, քթեք մի հատ իմ դղյակը, քթեք, գնացել եք մի հատ ինչ-որ բան եք, քթեք այդ դղյակները, քթեք, քթակ դղյակը, ես բոլորին տես դղյակներ եմ ցանկանում, դղյակ, քթեք այդ դղյակները նախ, քթեք այն ամեն ինչ ինչ որ ասում է, հիմա որ այդ ընկած հավաքում ենք, բայց այդ փողերը կարող է բանից ա գնացել, ուրիշ տեղից ա գնացել, բանակից ա գնացել, պետական բյուջեից ա գնացել, բա որտեղից ա այդ ձղյակները ի հայտ եկել։ Լավ, վերջացավ, շատ երկար, շատ է, 40 քաղաքական պայմանագրի շրջանում։ Չէ, չկա։ Իսկ դուք ասում եք քաղաքական ընդդիմությունը ակտիվանալու է։ Հայաստանի Հանրապետության ընդդիմությունը, Հայաստանի Հանրապետության իշխանության համար ամենահարմար ընդդիմությունն է։ Այսօրվա ընդդիմությունը մեր աստծո պարգևն է, այսօրվա անդիմությունը մեր աստծո պարգևն է, ես շնորհակալ եմ այսօրվա անդիմությանը, իրանց գոյության, իրանց աշխատանքի համար, եթե մենք հնարեինք, որը կլինի մեր համար ամենահարմար անդիմությունը, դժվար թե ավելի լավ անդիմություն հնարեինք։ Լսի, ես չեմ կարծում, որ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը կհամաձայնվեն, որ մենք ենք իրանց հնարը, կամ Բագրատ Սրբա, վայ, վայ, իմ, ես սկսել եմ արդեն բան անել, մի այլ կարգի վայելում եմ այն ամեն ինչ, ինչ որ տեղի ունենում այն ինչ որ ես ասացի, եւ դա շարունակվելու է, Բագրատ Սրբազանը մնալու է փողոցում եւ շատ երկար այտենց շրջելու է Երևանի քաղաքի փողոցներով, եւ չգիտեմ ինչով է դա ավարտվելու, բայց ես անկեղծ մեծ հաճույք եմ ստացել։ Պաշտոնյան դիմությանն էլ եք շատ ցիրել։ Շատ, այո, ես իհարկե փողոցով եմ եկել, բայց ես դրսից չեմ եկել եւ որևիցե ձևով կապ եմ ունեցել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, եւ մենք մի անգամ ենք մարդկանց կանչել հրապարակ եւ հեղափոխություն արել։ Հենց նկատեք տարբերությունը, հաբարալ։ Մեզնից ավելի շատ ընդդիմություն ունեցել։